Գորս ավագ որդիս էր, ունեմ նաև փոքր տղա Ալբերտը, գորս հաճախել է ջրվեժի միջնակարգ դպրոցը, մինչև 9-րդ դասարան, այնուհետև սովորել է հենակետային քոլեջը, ատոմնատեխնիկ բաժինը, ատոմնատեխնիկ բաժինը 3 տարի սովորելուց հետո ավարտել է, մենք բոլորը շատ սեր ենք տվել իրան, ու ինքը շատ խելացի, խելոք, հասուն, իր տարիքից շատ հասուն էր, ինքը սիրում էր ամեն ինչ հարթել խոսքով, երբեք չէր սիրում վիճել, 5-րդ, 6-րդ դասարանում սիրել է մաթեմատիկա, առարկան, ֆիզիկան, հետո բարձր դասարաններում շատ սիրել է աշխարհագրություն, պատմություն, ու շատ էր ուսումնասիրում, պատերազմի թվականներով, աշխարհագրությունների մայրաքաղաքները ամեն ինչ շատ լավ գիտեր, ամեն ինչ շատ լավ տիրապետում էր, ընդունվել է Եվրոպական համալսարանի հոգեբանության ֆակուլտետը, 1 կիսամյակ սովորելուց հետո զորակոչվել է բանակ 2021 թվականի մարտի 3-ին։ Անվերապահորեն կատարել ժամանակները պահպանել երթումս որ պատժվում եմ օրենքի ողջ հստությամբ, երթվում եմ։ Ասում էր, որ վերադառնամ, ավելի շատ հակում ուներ ատոմնատեխնիկ, ասում էր, որ գամ, պետք է լաբորատորիա բացեմ, ու ասում էր եղբորս հետ անպայման, ասում էր իմ եղբոր հետ պետք է լաբորատորիայում աշխատենք մենք երկուսով։ Հոգեբանությունը ինքն է ընտրել, ինքը իր բնավորությանը շատ բնորոշ էր հոգեբանությունը։ Ծառայության ընթացքում էլ տղաները պատմել, որ ինքը խաղաղության աղավնի էր, այնտեղ էլ երբեք չի վիճել։ Կապանում է ծառայել, 5 ամիս հետո արդեն դիրքեր բարձրացավ։ Գորս 8 տարի զբաղվել է բռնցքամարտով, ունեցել է բազում հաղթանակներ, իր ֆիզիկական պատրաստականության այդտեղ տեսել են ծառայության ընթացքում, դրա համար հետախուզական վաշտում է ծառայել գորս։ Շատ սիրել են իրեն այնտեղ, պատերազմից հետո, որ ընկերները եկան մեր տուն, մեծ տեսության, իրենք նշեցին, որ գորը 2000 հոգի զորքի մեջ ինքը տարբերվում էր, թե իր տեսքով, թե իր կոկիկությամբ, թե իր խելացիությամբ, այդպես ծառայել է հետախուզական վաշտում, այնուհետև արդեն բարձրացել է 5 ամիս հետո դիրքեր է բարձրացել, դիրքերը բարձրանալուց հետո ավելի շատ սիրեց ծառայությունը։ Ինքը հատկապես սիրում էր ներքին հանդի սոսիների պուրակը, միշտ ասում էր դրախտավայր է, սոսիների պուրակը դրախտավայր է, ասում էր դա ուղղակի պատմելու չի, դուք պետքա տեսնեք, աշխարհում չկա նման վայր։ Ծառայության ընթացքում պարգևատրել են Քաջարի մարտիկ եւ մարդական հերթապահության շքանշաններով։ Իմ գոռը եղել է դիրքի ավագ, 1 օրում 2 շքանշանով առհասարակ չեն պարգևատրում, բայց գոռից պարգևատրել են, որովհետեւ իմ գոռը եղել է դիրքի ավագ ու եղել է դիվերսիա, հարձակում է եղել ու իր անձնակազմը նախ դիրքը շատ լավ պահել է ու անվնաս բոլորը դիրքից իջել են։ Գոռը շատ լուրջ էր վերաբերվում դիրքերին։ Միշտ ինքը եղել է դիրքի ավագ ու ասում էր, որ տղաներին միշտ հորդորել եմ, եթե ձեր մարդ եք, շատ երկար ժամանակով էին դիրքերում լինում, բոլորս էլ ասում էր մարդ ենք, կարող է եւ կանգնած տեղը մենք ուզում ենք քնենք, անպայման ինձ իմաց տվեք, ես ձեր տեղը կկանգնեմ կես ժամ կամ սուրճ կդնեմ, չգիտեմ, ամեն ինչ կանեմ, մենակ խնդրում եմ դիրքում չքնեք, որովհետեւ մեր թիկունքում մեր հայրենիքն է, մեր ընտանիքն է։ Ու ինքը ապացուցեց դա, որ խիզախ, քաջ ու իսկապես նվիրված էր, ինքը ասում էր դիրքը իմ տունն է, որովհետև 44-օրյա պատերազմից հետո արդեն սահմանները մի քիչ փոփոխվեց, իրենք են իրաց ձեռքով դիրքերը լրիվ կառուցել։ Դրա համար ասում էր դիրքը իմ տունն է։ Մի ընկեր ուներ եկել էր մեծ տեսության, ասում էր, որ մեքենան կանգնում էր, որ պետքա գնան դիրքեր, առաջինը գոռն էր մտնում մեքենան, ասում էի գոր ջան, բոլորի հետ դիրք ես գնում, ասում էր տղերք, ասում էր, որ մենք զորացրվենք, էլ սենց հնարավորություն չի լինելու, մենք հաստատ չենք գալու այս սարերը, այս դիրքերը, մենք էլ երբեք չենք գալու, ու հետո ասում էր, ես որ գնամ,
ծառայությունս ավարտեմ գնամ, որ ես իմանամ իմ հայրենիքի համար ինչ որ բան արել եմ։ Այդ 2 տարին ես չեմ եկել Զորամասի 4 պատի մեջ նստեմ։ Ես եկել եմ իսկապես ծառայելու, որ ես հանգիստ խղճով ես ավարտեմ իմ ծառայությունը։ Այս վերջի անգամ որ եկավ, տեսնեմ հեռախոսով խոսում է, ինչ որ շատ անհանգիստ է։ Ասեցի ինչ ա եղել Գոր ջան, ասեց մամ ուզում եմ մի 2 օր շուտ գնամ։ Ասեցի ինչի ես ուզում գնաս, ասեց որովհետև մեր տղաներին հանել են շատ վտանգավոր դիրք։ Ես ուզում եմ գնամ իրանց մոտ լինեմ, որտեվ ես դիրքը գիտեմ։ Այդ դիրքի ամեն տեղանք ամեն ինչը գիտեմ։ Ուզում եմ որ գնամ տղաների հետ լինեմ, որ 2 օր էլ ավել մնացի, ինչ պիտի փոխվի։ Շատ հոգատար էր, չգիտեմ, մի տղա կար, էլ եկել էր մեզ տեսության, ասում է գիտեք ես մատուռում մոմ էի վառում, որ միշտ Գորի հետ դիրք բարձրանայի, ինքը շատ հոգատար էր մեզ, ինքը ասում է մեր տարիքին էր, բայց ասում է ոնց որ մեր պապան լիներ, մենք բոլորս ուզում ենք որ Գորի հետ լինեինք, ինքը իրա կարող է բաճկոնը հաներ տար, որ մենք հագնեինք, չմրսեինք, դիրքում կանգնած չքնեինք, կգար օգնության, որ տղաներ գնացեք քնեք, ես ձեր տեղը մի կես ժամ կկանգնեմ, միշտ մտածում էի, որ 44 օրյա պատերազմից հետո այս մեր երիտասարդներին, չգիտեմ, աշկի լույսի պես պետք է պահեն մեր, որովհետև էլ երիտասարդ չմնաց, բայց ես սխալվեցի, ոչինչ չի փոխվել, ոչինչ, ու չգիտեմ, հորդոր ասեմ, խնդրանք ասեմ, չգիտեմ, մեր հրամ կազմին, որ աչքի լույսի պես պահեք մեր երիտասարդներին, թող կան հասնել իրոց մայրերին։ Երկուշաբթի օր էր, հիշում եմ, աշխատանքից եկա, դե շուտ էի արթնանում, այդպես պառկեցի, առհասարակ հեռախոսը միշտ իմ կողքն ա լինում։ Հետո փոքր տղաս Ալբերտս իմացել էր պատերազմը, երևի համացանցից ու հեռախոսը իմ կողքից վերցրել էր, որ ես հանկարծ չարթնանամ չտեսնեմ։ Ես արթնացա, տեսա, զանգ եկավ հեռախոս, ես լսեցի, որ իմ արթնացա, ասեցի, ուր ա բա հեռախոսս։ Ալբերտ ասի, ուր է հեռախոսս։ Ասեց իմ մոտ, ասում եմ, ով ա զանգել։ Իր կուրսեցին էր զանգահարել, զանգել էր Գորիս, անհասանելի էր եղել, մեզ էր զանգել, որ տեսնի ինքն էլ մեղրի էր ծառայում, որ Գորիս տեղ եկանա, ասեցի, ու այդպես տենց իմացասի տուր տեսնեմ հեռախոսս։ Հետո ձայնային ուղարկեց Գորս, որ մեր մոտ ամեն ինչ լավ է, իր բառերով ասեմ, այսպես ասես, ամեն ինչ տոշնի է մեզ մոտ։ Նորմալ է, սաղ ցավը տանեմ, լավ է, սաղ հանգիստ եղեք սաղըտ, սաղիտ պաչում եմ, զայրատկա չունեմ, հոսանք չկա, կապ չկա, մենակ էտ է վատ, մնացածը սաղ նորմալ է, երկար չեմ կարող խոսամ, սաղ տոշնի է իմացեք։ Հետո առավոտյան զանգեց, 8:30 որ զանգահարեց ինձ, ես սկսեցի լացել։ Ասեց, մամ, ինչի ես լացում, ասի Գորջան, որովհետև պատերազմ է։ Շատ եմ վախենում քեզ համար։ Ինքը մի պահ լռեց, որովհետև ինքը այդ ժամանակ շրջափակման մեջ էր արդեն։ Ասեց, որ մամ ջան, ստեղ ամեն ինչ նորմալ է։ Մի լացի ու անջատեց շուտ։ Ներքին հանդի մինչև լուսաբաց բոլոր դիրքերը գրավել են։ Միայն մնացել է 101 դիրքը։ Շատ դժվարությամբ են գրավել։ Թշնամուն մեծ կորուստներ են պատճառել մեր տղաները, դիրքում եղել է 32 զինվոր, մնացել են 9 հոգի, 9 հոգով են անմահացել, այնտեղ մի տղա կար, որ վերադարձել է, պատմեց, որ եկել են, որ պետք է տանեն արդեն դիրքեր, հատ-հատ ջոկել են տղաներին, ովքեր իրենք վստահ են եղել, որ իրենք չեն փախչելու, որ խիզախ ու քաջ են մինչև վերջ կռվելու են, ասում եմ, ես տեսել եմ, ոնց են մատնանշում, որ Համբարձումյան Գոր և մնացած մի 2 տղաներին ու 22 նորակոչիկ դիրք են բարձրացրել։ Իր ընկերը ասում է, ես ասացի Գորջան, արի այնպես անենք, դու չգնաս, ասելա չէ,
Ես չեմ կարա, դու գիտես դա ինչ դիրք է վտանգավոր, ես նորակոչիկներին չեմ կարա թողնեմ, որ իրենք մենակ գնան, որովհետև առաջի անգամ են գնում իրենք վտանգավոր դիրք է։ 13-ին, որովհետև հետ ասել են, որ նահանջեք, իմ գորը ճանապարհը ցույց է տվել, ասել է մենք ձեր թիկունքը ես կպահեմ։ Իջեք, տղաները այդպես իջել են։ Երկու նորակոչիկի կյանք է փրկել այդպես, նորակոչիկների թիկունքը պահելով ու միջև վերջ կռվել է։ Թշնամին այնքան է մոտեցել իրենց, որ ասել են, որ զենքերը վայր դրեք, միևնույնն է դիրքը գրավել ենք արդեն, ասել է չեմ տնի, ես իմ դիրքից չեմ իջնի, ուզում եք այստեղից խփեք, բայց ես չեմ իջնի։ Ու ադրբեջանցիները իրենց տելեգրամյան ալիքում իմ գորին նկարը գցել էին եւ գրել էին արմենսկի տերորիստ։ Պատկերացնում եք ոնց են կռվել, որ իմ գորի դեմքը ֆիքսել էին, որ ինչքան քաջ խիզախ տղա է։ Ես որ ասում էի պատերազմի ժամանակ 44 տարի թողեին երեխեքը հետ գային։ Ինքը ասում էր մամա տենց մի ասա, ոնց թողեն հետ գան, իրանք հետ գանեն, մեկը հետ գա, կգան կհասնեն մեր տուն, ոնց կլինի այդպես, տենց մի ասա։ Չէ, ինքը, չգիտեմ, շատ հայրենասեր էր, ասում էր, տենց մի ասեք, որ բոլորս հետ գանք, ոնց կլինի։ Ոչ, ասում, մենք էլ պիտի գնանք, թեկուզ փոքր ենք, բայց մի բանով կօգնենք այնտեղ։ 20 թվականի պատերազմի ժամանակ գնացել եմ զինկոմիսարիատ, ասել է, որ իրեն էլ տանեն։ Ոնց է կամավոր, բայց այնտեղ տարիքը չի ներել, չեն տարել։ Եկավ, ասեց պապ ջան, խնդրում եմ արի այնտեղ ասա, որ ես էլ գնամ։ Այդպես թե տարիքը չէր ներում, չգնաց։ Միշտ ասում էր հայրենիք ես քարու թուփը չի, մենք ենք հայրենիքը, եթե մենք չպահենք, տենց մատների արանքով նայենք, մենք ինչ կդառնանք։ Կդառնանք ժողովուրդ, ազգել չենք լինի։ Վայ, չգիտեմ, շատ հասուն էր։ Մի հոգի մենակ պատմեց, ասեց, հոբա, մենք ասում եմ, որ կան մոտիկ արդեն հասին դիրքը հանձնել, всё գրաված է, զենքը դրեք, մենք փոստը վերցնում ենք։ Ասում եմ, գորոն ասացին, գոր սպասում եք, ինչ լասում, ասում եմ, գորոն ասեց, չի ասեց, իրենք ինչ էլ ասում, նզի ձեր չի տարի, ուսկսես կրակ է։ Ասում եմ, ինքը, մինչև դաշ մնաց, ինքը չհանձնվեց, մինչև դաշ մնաց։ Դաշ դարաբժիշկի ժամանակ մեծ գնաց թղթերը որ վերցրեց, դարաբժիշկը ասեց, իա, ես մատը ջարդված, ստեղ խաբից ջարդված, վերջի փամփուշտը իրար ենք տանել է, երբեք դա է մեծ ավտոմատ է եղել, որ մի ձևով է վերջի փամփուշտը որ են ինքը դողել է, այդ ծանությունից մատը ջարդված ու հաստատեց, որ 15-ից 20 մետրի վրա հաստատեցին խոսում, 15-ից 20 մետրի վրա ինքը մոտիկից կրվել է ինքը ոստում միակն է, որ զոհվել է փամփուշտից։ Շուշի փոխանակման ժամանակ մեզ ապսի 15-ին զանգեցին, դե մենք ման ենք գալի, բայց ես մեծ հույսով ունեմ, որ Անտապում կլինի, ինքը տարածքը անգի գիտե, ես զարմանում եմ չի համար, այդ ժամանակ մենք արփանում ենք եղել, փոխանակում են արել ենք տեսել ենք մեր երեխեն չի եղել, անհետ կորածների մեջ է եղել Դոհան-Վացինյանը, սա փոխանակում ենք դեր խին ենք գորի, տարել են Շուշիով, ու ևս երկու հոգ իրար։ Հետո ես ասեցին, որ իրանք մնաց մինչև շփվել են, ժամանակ արի են ադրբեջանցի իրանք պատրոնները ամեն մեկի հետ։ Ու տեղափոխելու փոխանակման ժամանակ մեր հայ նահանականությունը շեշտել է, որ այս երեխեքին հերոս է, իրանք հերոս է։ Իրանք ոնց են կապել, դա մենք գիտենք, հերոս կապել։ Իրանք դաշը խոշտանգած չէ, ոչ մի բան բացավարտես։ Ոնց կարին տնեն, մենակ էլ պատմումների և փամփուշտների տեղերը, ինչ ոչ մի բան։ Ու մինչև օրս դատաբժիշկն էլ ապացուցել, որ ամեն ինչ ձեր տվաշի, որ մենակ զուտ պատմումի փամփուշտից են զոհվել։ Ու չգիտեմ ինչ ասեմ, մենք հույսով սպասում ենք, որ անտարես դուրս կգա, փրկվի, բայց
ապարում ես ուզեմ, որ ճիշտ գնահատական տան, դե ինչ-որ չափ ստուհան կա, ոչ մեկ մեր երկու Հայրենիքին հետ չի տալու, չնկարական, մեր եթե մեր համար էլի հերոս է, էլի չգիտեմ, բայց ես ուզեմ, որ ճիշտ գնահատական տան, ընդհանրապես պետությունը ճիշտ գնահատական տան մեր տան։ Պրոստը կա չի զոհվել, ոչ փախնելու, ոչ չասում, ոչ չգիտեմ, միամիտ սնարյադան եկավ անոտ կաշում, չեմ, իրանով դրին մի զրվ է։ Զինվորի ծնողը չի ապրում ֆիզիկա կա, ուղղակի ֆիզիկապես ինքը կա, որ ասում են խաղաղություն, հայրենիք, ծնողի համար հայրենիքն էլ է, իր որդիին խաղաղությունն էլ է, ինձ համար իմ հայրենիքը իմ գոռն է, խաղաղությունը իմ գոռն է, իմ կյանքը իմ գոռն է, իմ որդիներն են։